আর পরবর্তী সুপ্রভু নামে কাঠা কাব্য শুনে সামসার ওফতের իմ սիրտը չգորոզացավ եւ իմ աչքերս չբարձրացավ ես մեծամեծ բաների մեջ եւ ինձանից բարձր բաների մեջ չքայլեցի արդարեւ իմ անձս հանդարտեցուցի ու հանգստացուցի իր մորը կաթից կտրված տղայի մտես իմ անձս կաթեն կտրված տղու մտես է իսրայել թող տիրոջ ուսա սրանց հետո ինչեւ ավիճան Որպեսի ավելի հստակ լինի ինչ դեպքի վրա է այս սաղմոսը, ավելի հասկանալի լինի սաղմոսը, կարդանք այդ դեպքը, այսինքն այդ դեպքը չեք, դեպքը սա էր, որ տիրոջ ուխտի տապանակը Դավիթ թագավորը մտցրեց Երուսաղեմ և Սաուլի աղջիկը իր ագինը անարգել դարձին, քանի որ նա պարում էր տապանակի առջև, նայեք ինչ ագրված դե թագավոր ազգերքում. Դավիթը նրանից դարձավ իր տունը օրհնելու համար։ Դավիթ ամբողջ Իսրայելին օրհնել էր եւ ուրախ զվարթ մտել էր տուն։ Սաուլի աղջիկը մեղքովը Դավիթը դիմավորելու ելավ եւ ասեց. Իսրայելի թագավորը այսօր ինչ փառավոր էր, երբ իր ծառաների եւ աղախինների առջեւ ինքներեն մերկացրեց, ինչպես սրիկաներից մեկը ինքզին կմերկացնի։ Մինչև սա մեղքովը նայում էր պատուհանից, որ Դավիթը պարում է տիրոջ տապանակի առաջ եւ գրված է Սուրբ Խոսքի մեջ, Աստծո Խոսքի մեջ, որ ինքը իր աստղի մեջ անարգել Դավիթ թագավորին։ Հետո երբ որ Դավիթը եկավ, այնքան նեղված էր աղջիկը, թագավորի աղջիկը եւ թագավորի կինը, Սաուլի աղջիկը եւ Դավիթի կինը, որ չդիմացավ եւ Դավիթի երեսին այսպեսի բան ասեց. Սա այսօրվա մեջ բառերով թարգմանած, ոնց որ ասես, դու իշխան մարդ ես, ոնց որ լակոտ ես։ Շատ քիչ վիրավորեց Դավիթին։ Բայց Դավիթը մեղքովին ասեց. Ես այն տիրոջ առջև խաղացի, որ ինձ քո հորից եւ նրա բոլոր տնից ավելի ընտրեց եւ ինձ տիրոջը ժողովրդի Իսրայելի վրա իշխան դրեց։ Այո, ես այն տիրոջ առջև եմ պարում։ Եվ սրանից ավելի էլ անարդ երևացնելով քո աշկերիտ առջև նվաստ էլ երևավ։ Իսկ այն քո ասած աղախիններու առջև պիտի փառավորվեր։ Սաուլի աղջիկը, մեղքովը, մինչև իր մահվան օրը զավակ չծնեց։ Տեսնում ենք, որ Դավիթ թագավորը գրում է այս դեպքից հետո գրում է այս սաղմոսը, որ ինքը երբեք չհպարտացավ, իր անձը չբարձացրեց, երբեք չգոռոզացավ։ Տեսեք, ովքեր իմ սիրտը չգոռոզացավ, Սիրտը, այսինքն ներսի մարդը կամ հոգին, այս ներքին մարդը չգոռոզացավ, իմ աչքերը չբարձրացավ, իր տեսակետները, դիտարկումները, որ ինքը նայում էր որպես թագավոր, երբեք գոռոզ չէ, երբեք բարձր չէ։ Եվ ասում է, ես ինձանից մեծ բաների մեջ, ինձնից բարձր բաների մեջ չքայլեցի։ Եվ այսքան մտքով էլ Դավիթը, ինչ որ հասկանում էր իր ախելքից, մտքից բարձրա, ինքը չէր բարձր։ Կատարելապես խոնարհացրել էր իրան, կատարելապես, ուրեմն, այսպես խոնար և հեզեր դարձրել իր անձը։ Եվ դրա համար ինքը պարում էր տիրոջ առջև և երբեք չամաչեց Աստծո առջև խոնար լինի և հեզ լինի և որտեղ գիտեր թե ով է Տեր Աստծո և գիտեր թե ինքը ով է։ Դավիթը շատ հաճախ ասում էր, որ ես հող ու մոխիր եմ, մարդ ով է, որ հիշում ես, մենք էլ պետք է հիշենք սիրելի քույրերս և եղբայրներս, որ մենք ընդամենը հող ու մոխիր ենք, բայց Աստծո շնորհքով ենք, ինչ որ ենք, և դրա համար պիտի չհպարտանանք, պիտի չգոռոզանանք, մեր մտքերը տարբեր չպիտի բաներ մտածեն, Պողոս առաքյալը ասում է, արժան լինելու բաներից ավել բաներ մի մտածեք, հա, ուրեմն ինչ որ արժան այն պիտի մտածեք, ինչ որ Սուրբ Խոսքը մեզ սովորեցնում է, այն պիտի մտածեք։ Ինչպես է լինում, որ մենք հպարտանում ենք, գոռոզանում ենք, սկսում ենք մեզանից բարձր բաների մեջ քայլել։ Հովհաննես Ոսկեբերանը ասում է, որ մարդու խոնարհությունը սկսվում է այն ժամանակ, երբ որ մարդը հասկանում է, որ իրատես է դառնում, այսպես ռեալիստ, հա, այսօրվա խոսքով ասած, իրատես է դառնում մարդը, իրապես ինքը հասկանում է, թե ինքը ով է։ Մարդը գոռոզ է եւ հպարտ է, քանի չի ճանաչում ինքը իրեն։
ամեն մարդ իր մասին մեծ կարծիք ունի եւ այսպես հպարտանում եւ գորոզանում է բայց սակայն հենց որ սկսվում է մեր իրատեսությունը այս ռեալիզմը մենք հասկանում ենք ով ենք մենք սկսում ենք խոնարհվել եւ ինքը Հովհաննես Ոսկեբերյանը շատ մեծ մարդ է եկեղեցու 12 սյուներից մեկն է համարվում 12 տիեզերական վարդապետներից ավելի ճիշտ եւ եկեղեցին նշում է իր այս 12 վարդապետների հետ նաեւ առանձին մեկ որ ունի որ հատուկ Հովհաննես Ոսկեբերյանի տոնն է նշում եւ այս Ոսկեբերյանը շատ խոնարհ մեկն էր եւ երկար տարիներ իրան փնտրում էին որպեսի պաշտոններ տան ձեռնադրեն եւ ինքը միշտ փախում էր որովհետեւ միշտ ուզում էր այս իր անձը անկեղծորեն անարգել համարում եւ բան չեր համարում եւ իրան համարյա կամ ուրիշ ոչ համարյա հենց այդպես էլ գողացան եւ տարան Կոստանդնապոլիս որտեղ նշանակեցին կայսրության պատրիարքը եկեղեցու պատրիարքը ուղափառ եկեղեցու այն ժամանակ մենք եկեղեցի չէին ասել իրան այսպես խապելով նստել են կապը եւ փախցել են զինվորներով բանով որտեղ գիտեին որ ինքը ինքան խոնար մարդա որ չի գնա ուրեմն այդպիսի մեծ պաշտոն բայց իր խոնարությունը մենակ պաշտոն ստանալը չէ իր խոնարությունը նաեւ այնն է որ ինքը միշտ աստծուն էր ենթարկվում եւ այդպիսի մեծ պաշտոնի ժամանակ չվախեցավ պաշտոնի ձգել երբ որ թակուին պղտություն գործեց հայտարարեց ամբողջ աշխարհի առաջ ամբողջ թագավորի առաջ երբ որ թագավորը մեղ գործեց ինքը հայտարարեց եւ սկսեցին իրեն ատել եւ իրեն ակսորեցին գիտեք եւ այնպեսի իրավիճակի մեջ դրեցին որ ինքը մահացավ բայց ինքը միշտ աստծո առջև խոնարհ էր ինքը ամեն բանի համար ասում էր հարկ աստծո ամեն բանի համար եւ վերջի խոսքերը ծնկի գալով երբ որ ինքը ավոցում էր եւ մահացավ այդ զինվորները որ մոտեցան եւ տեսնեն ինչ ասում ինքը մեռնելուց առաջ ինքը ասում էր փառք աստծո ամեն բանի համար փառք աստծո ամեն բանի համար երբեք չմտածեց ես Կոստանդնապոլսի պատրիարքն եմ ես ինչ օրն եմ ընկել հեթանոսները ես ինչ են անում ինքը ամեն բանի համար փառք է տալիս աստծուն որովհետև երբեք իր անձը չբարձրացրեց սովորած լինելով Դավիթ թագավորից երբեք իր անձը իր միտքը իր աշկերը չբարձրացրեց ապա խոնար եւ վեր վիճակի մեջ մնաց Տեր Աստվածը Իսրայելին երբ որ Եգիպտոսից հանեց, անընդհատ խոսում էր սահմանների մասին։ Ասում էր, այս սահմանը չանցեք, օրինակ լեռը, որտեղ պետք է Մովսեսի հետ հանդիպեր, սահման է Տեր Աստված։ Ասում էր, այս սահմանը, որ անցնեք, անասուն լինի, մարդ լինի, պիտի սպանվի։ Հետո ինքը ասում էր, ձեր սահմանները չլենացնեք, հա, ամեն մեկին ամ 12 ցեղերին որ սահմաններ տվեց, հետո այդ ցեղերի մեջ մարդիկ կային, որոնք սահմաններ ունեին, ինքը ասում էր ձեր սահմանը չավերեք, բան չանեք։ Ասում էր տանիքը որ սարկում եք, այն ժամանակ տանիքները տափակ էին։ Կողքերը սահման կդնեք, հա, որ երեխաները չգան, չընկնեն եւ այլն։ Ինքը միշտ սահմանների մասին էր խոսում։ Միթե աստու դարձավը մենակ այդ ֆիզիկական սահմաններն էր։ Աստված ուզում էր այս սահմանների մասին խոսալով մենք հասկանայինք, որ մենք էլ մարդիկ սահմանապատի ենք, մեր սահմանները չանցնենք։ Դավիթ թագավորը հասկանում էր իր սահմանները։ Չնայած ինքը թագավոր էր, չնայած ինքը ուրեմն Իսրայելի վրա իշխան էր, աստծո օծյալն էր, բայց ինքը իր սահմանները երբեք չեր ասում։ Ոնց որ այս մեր փողը Դավթիկինը եւ Սաուլի աղջիկը, որը հպարտ իր հոր հպարտությունից ժառանգել էր այս հպարտությունը եւ անարգում էր աստծո օծյալին։ Միջդեռ Դավիթը երբ որ Սաուլի երեսից փախել էր, երբեք այդ սահմանը չանցավ։ Իրան ասում էին սպանի, հեսա ձեռը տանգել, տես քնածա, տես մտելա բանը, քարայրը ոչ մեկ չկա, սպանենք, մի զարկով փոթենք եւ այլն, բայց Դավիթ ասում էր ոչ։ Ինքը տիրոջ օծյալն է եւ ես տիրոջ օծյալի վրա ձեռք չեմ բարձրացնի, այսինքն ինքը երբեք սահմանը չի հասնում։ Եվ այսպես միշտ խոնար էր եւ աստծո առաջ միշտ ինքը իր բանը խոնար էր։ Ես այս բաները պատմում եմ, որպեսզի մենք էլ որպես քրիստոնյաներ մենք մեր սահմանը ճանաչենք, ով Աստված, ով ենք մենք, ով է մեր ղեկավարությունը, ով է մեր քույրը, մեր փոքրիկ եղբայրը, եւ այսպես մենք մեր սահմանների մեջ մեզ բայն, որպեսզի օրտնենք, որպեսզի մեր անձը չբարձրանա եւ երբեք մենք մեր չափը չանցնենք։ Ահա ես ձեզ կարդում եմ մի դրվագ Դավիթ թագավորի ուրեմն պատմությունից Աբիսալոմից փախած ժամանակ մի մարդ կար Սաուլի ցեղից Սեմեի էր անունը։ Սեմեին ուրեմն
այսպես քարերը ներդում թակավորի վրա իր ծառաների վրա հողեր ցանում եւ այլն եւ այսպես աղաղակում էր ասում էր եւ անիծում էր Դավթին ասում էր ելիր ելիր ով արյունահեղ մարդ ով անորեն մարդ Տերը Սաուլի տանը բոլոր արյունը քո վրա դարձրեց որ անոր տեր թակավոր եղար Տերը թակավորությունը քո որդի Աբիսողոմի ձեռքը տվավ ահա քո չարիքը քեզ հասավ քանզի դու արյունարբու մարդ ես Սեմեին անիծում էր Դավթին Դավիթը չպատասխանեց, լուրը մունջ անցավ, բայց իր որդի Սողոմոնին այս մարդու համար հիշեցրեց։ Ասաց, երբ որ ես Աբիսողոմից հալածված գնում էի, Սեմեին ինձ ծանր անեծք տվեց։ Եվ այս անեծքը այնպիսի անեծք էր, որ Աստված չէր հրամայել իրա։ Չնայած այդ ժամանակ Դավիթը մտածում էր Աստված է հրամայել, որ իրան անիծի։ Ինքը ասում էր, Տերը թագավորությունը քո որդի Աբիսողոմին ձեռքը տա։ Դու ինչ գիտես, Աստված ինքն ձեռնե ինչա տվել։ Տեսեք, ընդհանրապես մի քանի օր տևեց Աբիսողոմի այսպես ոչված թագավորությունը։ Ինքը սահմանն ասում էր, Աստծո տեղ էր արդեն խոսում։ Եվ ինքը օծյալի վրա քարեր նետում, թքում էր, այսպես հողեր ցանում, անարգում էր, այսինքն սահմանը անցել էր։ Եվ Դավիթ թագավորը հիշացնելով այս բանը Սողոմոնին, Սողոմոնին ասեց՝ «Դու իմ Աստծո մարդ ես, դու գիտես իր դատաստանը ոնց կդիտվենաս»։ Սողոմոնը կանչեց Սեմեին Դավթի մայրից հետո, ասեց՝ «Դու իմ հորը անիծել ես»։ Մավան արժանի բան է սա, ասեց այո, այո, մեղա եւ այլն, ասեց ես քեզ մի բան եմ ասում, ես ակո սահմանը, այս սահմանից անցար, մա, չէ, սահման տվեց Երուսաղեմը, ասեց արդարա, որտեղ Սեմեին էլ գիտել, որ ինքը սահմանն անցել է, եւ Սողոմոնը, քանի որ Դավիթը ներել էր իրան եւ չեր ուզում սպանել, Սողոմոնը չեր ուզում իր հոր խոսքից վեր կենալ, բայց իրան այսպես ասած մի բան տվեց, փորձական այսպես շրջան տվեց, սահման տվեց, որ այդ սահմանը պիտի չանցներ, քանի որ ինքը սահմանը մեղքը գործելով սահմաններ անցել, եւ այսպես Սողոմոնը իրան այս սահմանը տվեց, եւ տեսնում ենք, որ Սողոմոնի դատաստանը շատ ճիշտ էր, որտեղ այս մարդը այսպես էլ քարալ չարավ եւ սահմանը անցավ, չէ՞, դուրս եկավ իրան Սողոմոնի գտած սահմանից, եւ Սողոմոնը իրան սպանել տվեց եւ ճիշտ արեց, որովհետեւ այս մարդը չէր փոխվել, չէր ապաշխարել, ինքը նույն մարդն է մնացել իր սահմանները չճանաչող եւ իր սահմաններից դուրս եկող։ Եվ տեսնում ենք, որ մեղքովն է Դավթիկինը, երբ իր սահմանը չափ սահմանն անցավ, անպտուղ դառավ։ Ոմանք ասում են Դավիթը ինչի մտել իր մոտ, ոմանք էլ ասում են Աստված ուղղակի արգանդը փակել է։ Չգիտենք, ամեն դեպքում ինքը անպտղությամբ առապես ինչեւ իր կյանքի վերջը զավակ չտունեց։ Մենք էլ եթե մեր սահմանները անցնենք, հնարավոր չի, որ մենք պտուղ ունենանք, Սուրբ Հոգու պտուղ ունենանք, մենք մեր պտուղը պետք է բերենք, որը դառնա, որը մահ կարա բերի։ Դրա համար ուրեմն մենք պիտի մեր սահմանները ճանաչենք։ Վերջերս կարդում էի Եփրեմ Ասորու գիրքը եւ Եփրեմ Ասորու մինչեւ իր քարոզները Եփրեմ Ասորու կյանքը գրված Այնքան մեծ քարոզի չի եղել, ամբողջ ուրեմն աշխարհից եկել են մոտը լսեն։ Եվ մի քանի անգամ եկեղեցու հայրեն ու որոշել են իրան բան անել, այսպես եպիսկոպոս դառնալ դեմա, բայց ինքը միշտ խուսափել է եւ ցույց չի տվել, ասելով, եւ որ ես հասարակ մեկն եմ եւ այսպես չարժի բան անել։ Եվ մի օր ասում ա ուրեմն Կեսարիա, Բարսակ Կեսարացին, որը շատ մեծ ուրեմն հեղինակություն էր այն ժամանակ եւ իր խոսքը իր խոսքից այսպես հրաժարվելը դժվար է։ Վարսակ Կեսարիացին զորով իրան սարկավակ է ձեռնադրում, ասում է մի ամսից հետո էլ եպիսկոպոս պիտի ձեռնադրեմ, հիմա չգիտի ինչ անի այս հեր Եփրեմ Ասորին, գիտի, որ Վարսակ Կեսարիացին ոչ չի կարա ասի, որտեղ հեղինակությունը շատ մեծ է, այսպես Դավթի նման սկսում է իրան գժի տեղ դնել, այսպես եւ խուսափում է այս բանից։ Ես այս բաները, որ կարդում ենք, իհարկե հայերենի կյանքից հասկանում ենք, որ տվյալ պահին, տվյալ հորը Աստված կոնկրետ բան էր ասել, հարցը սա չի, հարցը սա է, որ մարդը իշկան խոնար էր եւ իշկան էր ուրեմն ինքը բանանում։ Եվ կարդում է իր քարոզները, ամեն քարոզի սկզբում ասում է, ով եղբայրներ, ասում է, ես ինչ պետք է ձեզ սովորացնեմ, ես ձեզանից պետք է սովորեմ, ես չեմ մտածում, որ ինքը կեղծավոր էր։ Ինքը իրոք այդպես իր ամբողջ կյանքով ցույց է տալիս, որ ինքը, բայց ասում է, քանի որ եկել եք մոտս խոսքից ուզում լսեք, ահա ես ձեզ այս խոսքը պիտի տամ։ Այս քարոզը մտածելուց հիշեցի այս խոսքերը, որ մենք չենք գալիս այստեղ ձեզ ինչ-որ բան սովորացնենք։ Մենք մի բան ունենք սովորելու՝ Տեր Հիսուս Քրիստոսից սովորել։ Այս բանը գոնե մեր եղբայրակության մեջ անդադարձ հիշացնում են մեր ավագ եղբայրները,
որ մենք մի վարդապետ ունենք, մենք ուսուցիչ Հիսուս Քրիստոսը, եւ մենք այստեղից որ խոսում ենք, ուղղակի ձեզ նորից հորդորում ենք Հիսուս Քրիստոսից սովորել եւ այս սրտերից, որոնք Աստված այսպես դրել է մեր առջև, ահա այսօր Դավթի մասին կարդացինք, տեսնում ենք, որ Դավիթը այսպեսի մեծ օրինակ էր մեզ համար խոնարհության եւ ուրեմն հեզության։ Արդարել իմ անձս հանդարտացրեցի եւ հանգստացրեցի իր մոր կաթից կտրված տղայի պես։ Համլետ եղբայրն ասում էր, հանդարտ եք արդյոք, հիշում եք քանոնից առաջ ասեց, հիշում եք, թե մոռացաք, մենք դες լսում ենք, հետո մոռանում ենք, բայց Աստված մեզ բանը հարցնում, Աստված Համլետ եղբոր միջոցով, քարոզիչի միջոցով, այսպես երկերի միջոցով մեզ մեր սիրտ ուզում արթնացնի, մեր ներսը, որպեսզի մենք տեսնենք, արդյոք մենք հանդարտ ենք, արդյոք մենք հանգիստ ենք։ Ինչպես էր այս երեխան, որ մոր կաթից կտրվել էր, ինչպես էր հանգստացրել իր անձը։ Երբ որ մոր կաթից կտրում է, շատ անհանգիստ է լինում, բայց հետո երբ որ ժամանակը անցնում եւ տեսնում է, այլ կաթ չկա եւ ինքը մոռանում է մոր կուրսքը, այդ երեխան շատ հանգիստ նստում է իր մոր գիրկը, այլ ոչինչ չի պահանջում իր մորից, ուղղակի իր մոր գիրկը իրան ապահովա, հա, ինչեւ էլ ինքը իր մորը տեսնում էր անդադ, ոնց որ ասում ենք, կթու մի բան, հա, որ այդ կաթը կթե ուտեր եւ անդադ այսպես է, բայց երբ որ կտրվում է այս բանից, կաթից երեխան հանդարտվում է, նստում է իր մոր կողքը, որտեղ ուրիշ կերակուր կա եւ այլն։ Տեր Աստվածը մեզ մեկ-մեկ այսպես իրավիճակների մեջ է դնում, որ մենք դադարենք անընդհատ Աստծուն տեսնելու, միայն ու միայն մեզ այսպես տվող, կերակրող եւ այլն։ Մենք մեր անձը խոնարհեցնենք, չնայած Աստված ամեն ժամանակ տալիս է, բայց մենք պահանջատիրական այսպեսի մոտեցումներ չունենանք, աճենք մեր այս հոգևոր մանկությունից, ուղղակի Աստծո ներկայությունը բավարար լինի մեզ համար, ուղղակի Աստված եւ Աստծո ներկայության մեջ հավաքվելը մեզ համար այսպես խաղաղություն եւ հանդարտություն լինի։ Ոնց որ հիմա հավաքվել ենք, հա, մեզ ոչ մեկ ոչ փողա տալու այստեղ, ոչ պրիզա տալու, ոչ իման, բայց մենք եկել ենք Աստծո ներկայությունը վայելել եւ իրոք վայելենք այդ ներկայությունը, խոնարհեցնելով մեր անձերը եւ Աստծո խոսքը ընդունելով որպես Աստծուց եկած խոսք։ Իմ անձս կաթից կտրված տղայի պես է, Իսրայելը թող տիրոջը հուսա, Զայնց հետո մինչև հավիտյան։ Իսրայելը, Աստծո ժողովուրդը, կամ այսօրվա Իսրայելը, եկեղեցին թող տիրոջը հուսա։ Դավիթը իր օրինակը դնում է Իսրայելի համար որպես օրինակ, որպեսզի Իսրայելն էլ, տեսնելով Դավիթը ինչպես իր անձը հանդարտացրեց, խաղացրեց, խոնարհեցրեց եւ հեզեր Աստծո առաջ եւ խոնար, Իսրայելն էլ նույն բանը անի։ Միայն Աստծուն հուսա։ Ինչ ասեց Համլետ եղբայրը, մենք Հիսուսին, մեր հույսը Հիսուսն է, եթե մեր հույսը Հիսուսը լիներ, մենք հանդարտ եւ խաղաղ կլինեինք, չէ՞։ Ահա այստեղ էլ ասած գրած, եթե Իսրայելը տիրոջը հուսա, եթե եկեղեցին Հիսուսին հուսա, մեր հույսը Հիսուսը լինի, մենք էլ խաղաղ եւ հանգիստ կլինենք, սրանից հետո մինչեւ հավիտյան, միշտ հավիտյան մենք տիրոջը կհուսանք։ Այսի շատ կարևոր է, սիրելի քրիստոնյա եղբայրներ եւ քույրեր, այսօր չորեքշաբթի է, մենք հիմնականում քրիստոնյաներով ենք այստեղ հավաքված, որպեսզի մենք խոնարհվենք, այսպես է շինվում եկեղեցին, հպարտությունը միշտ քանդում եւ քայքայում է, Սատանան, որ Աստծո մեծագույն հրեշտակներից մեկն է, ինքան ընդհատ լցվում էր Աստծո ներկայությունով, իր փառքը շատանում էր, մի օր որ ինքը ասաց ինձ հերիք է, հպարտացավ, ասաց էսի ինձի հերիք է, թող գան ինձի երկրպագել, ինքը ընկավ, նույն այս օրենքը մեր մեջ է գործում, մենք հենց ասում ենք հերիք է, սյո, ես ամեն ինչ գիտեմ, էլ Աստծուց փառք պետք չի ստանամ, Աստծո իմաստուն պետք չի ստանամ, Սատանայի վիճակի մեջ ենք գնում եւ խավարանում ենք, մենք միշտ պետք է Աստծուց ստանանք, մենք ինչքան էլ Աստված մեզ փառավորի, ինչքան էլ ինչ իմաստություն իմաստանանք, մենք հողը մոխին ենք Աստծո առաջ, մենք էսի միշտ դիշ ենք եւ անընդհատ տեղ ունենք լցվելու, անընդհատ, նույնիսկ հավիտենականության մեջ մենք անընդհատ պետք է Աստծուց ստանանք, Աստծուց լսենք, որտեղ Աստված հավիտենական, Աստված անվերջ է, մենք էլ անվերջ տեղ ունենք լցվելու Աստծո։ Եվ Սատանան լավ իմանալով, թե ինքը ինչպես ընկավ, հպարտանալով, ուզում է մենք էլ հպարտանանք, որտեղ ինքը գիտի, հենց ինքը հպարտացավ, դադարեց Աստծուց ստանալու, քրիստոնյաներին հպարտացնում, ասում է դու դեմք ես, դու ահագին բան գիտես, մանավանդ այս սրան նրա հետ է համեմատում, որ ասի մի քիչ տկար մտքով մարդիկ կան, բան կան, ասում է տես դու իրանից լավն ես, մարդ իրան միշտ համեմատում է այսպես իր կարծիքով ցածր մեկի հետ, եւ մարդը մտածում է ինքը արդեն վերջ, ինքը արդեն պատրաստ է, եւ հենց այդ պահին ինքը ընկնում է եւ սկսում է բեռ լինել եւ ուրեմն խնդրեմ լինել եկեղեցու համար,
բայց մարդը երբ որ խոնարհվի, երբ որ անկեղծ խոնարհվի, անկեղծ մտածի, որ ինքը ամենա այսպես անարժանն է, ոչ թե ձևական այդպես խոնարհ դեմք ընդունի, այլ Աստծո առջև խոնարհվի, Աստծո առջև խոնարհվելը Աստծո ասածները կատարելն է, եւ այսպես խոնարհ դիրք ընդունելը Աստծո առջև, այդ ժամանակ թե ինքը կորտնվի, թե իր համայնքը, թե իր եկեղեցի, մենք որպես քրիստոնյաներ եկեք այսօր այս բանը մեր սրտերի մեջ դնենք, որ չգորոզանանք, չհպարտանանք այս երեք ձևի խոնարհությունը, որ կարդացին Դավիթը, այստեղ ասում է, մենք էլ խոնարհենք, սատանային չնմանվենք, ապա Հիսուս Քրիստոսին, որ իր անձը խոնարհեցրեց, մինչև խաչի անարգն է խոնարհեցրեց, հա, ուրեմն եկեք այս բանը մեր համար թող բան լինի, ոնց որ դրոշակ լինի, եւ միանգամ էլ կարդանք այս կարճ ծաղմոսը եւ փառավորենք Աստծո Սուրբ անվանը. Ով թե իմ սիրտս չգորոզացավ եւ իմ աչքերս չբարձրացան, ես մեծամեծ բաների մեջ եւ ինձանից բարձր բաների մեջ չխայլեցի, արդարև իմ անձս հանդարտեցուցի եւ հանգստացուցի, իր մորը կաթից կտրված տղումը պես, իմ անձս կաթից կտրված տղումը պես է, Իսրայել թող տիրոջը հուսա ասկե հետո մինչեւ հավիտյան, փառք Աստծո, ամեն։